Մինչև ուրական քին անդրադառնալը ղեկավարվելով Երևանի քաղաքում, Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 31-րդ հոդվածի 5-րդ մասով տեղեկացնում եմ. Երևանի ավականու Իմքայելը խմբակցության անդամ Աշոտ Արոշանյանը դիմումը ներկայացրել ավականու անդամի իջ լիազորությունները դադարեցնելու մասին. Համաձայն Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2022 թվականի մայիսի 3-ի համար 61 արձանագրության Երևանի ավականու Իմքայելը կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակից ընտրված եւ լիազորությունները վաղաժամկես դադարած ավականու անդամի մանդատը տրվել է Իմքայելը կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակի հերթական հաջորդ տեխնացու Տիգրան Մակարյանին։ Պարոն Մակարյանը այսօր հարգելի պատճառներով այստեղ չէ։ Երևանի ավականու հարգելի անդամներ, օրակարգի նախագծում ընդգրկված 15-րդ հարցը հողամասի նպատակային նշանակությունը փոխելու մասին